Սրբոց վարդանանց տոնին արիթով Սուրբ վարդանանց եգեեցին մեջ Սուրբ եւ անմահ պատարագը մատուցեց Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Շահե եպիսկոպոս Փանոսյան, որ ներգահավատացյալներուն ուղաց իր պատգամի մեջ սրբազան հայրը նկատել դվավոր վարդանանց տոնը դոնն է այն քաչ որդիներուն, որոնք ավետարանի խոսքը եւ շունչը յուրացուցած էին իրենց էության մեջ եւ իրենց մտածումներով գուկային լսելու աշխարհին, որ անքիդագից մահը մահ է, իսկ իդակցորեն հանցն առնված մահը անմահ հուչյան առաջնորդ է։ Առաջնորդ սրբազանը նշեց, որ թարե շարունակ հայ ժողովուրդը բահեց իր հոգին, քրիստոնեական գրոնքը բահեց այնինչ, որ նվիրական է ասկին համար։ Սրբազանը հորդորեց ներգաները իրենց գիտակցության մեջ վերագանքնելու վարդանանց հոգին, որ խիզախորեն կիցավ ավարայրի տաշտի մեջ, ոչսել իր գյանքի ու կոյությանը սպառնացող թշնամին և ուխտելու որպես անոնց արժանավոր ժառանգորդները, չլքել մեզի վերաբերող բարդականությունները աշխարհեն ներս։ Սրբազան հոր պատկամեն ետ կդեի ունեցավ մադաղորդնեք, որ մեն ետ կորտնված մադաղը պաշխվեցավ հավատացյալ ժողովուրդին, իսկ ավարդին երջո Սամուելյան երակույն սրայի մեջ մադուցվեցավ սիրո սեղան։